կորոնավիրուսի իշխանությունը չէր հայտնվել մեն մայրաքաղաքում, հայտնի էր դարձել, որ Երևանի պատկերասրահում բացվել էր Դալի և Պիկասոյի աշխատանքների ցուցահանդեսը։ Քանի դեռ քաղաքացիները զրկված են այն դիտելու հնարավորությունից, ես ձեզ կներկայացնեմ Դալի Պիկասո ընկերության և թե ինչպես Դալին կարեց Պիկասոյին պատմությունը։ Եվ այսպես. Սալվադոր Դալին պապը Պիկասոյի դիմանկարը պատկերել է 1947 թվականին, որն էլ հենց նույն թվականին ցուցադրվել է Նյու Յորքի Բինո պատկերասրահում բացված ցուցահանդեսում։ Այս դիմանկարը ստեղծվեց նկարիչների հանդիպումից 21 տարի անց։ Հետաքրքիր է, որ Պիկասոն ընդհանրապես չի արձագանքել Դալիի ստեղծած այս դիմանկարին։ Արվեստաբանները նշում են, որ այդ պահին նրանց հարաբերությունները բավականին սառն են։ Պաբլո Պիկասոն կարևոր ու առանձնահատուկ դեր է խաղացել Դալիի կայացման գործում։ Պիկասոն նույնպես հիացած էր երիտասարդ և տաղանդավոր իր հայրենակցի մասնագիտական հաջողություններով։ Դալին սա նկարել էր իր թատրոն թանգարանի մշտական հավաքածուի համար։ Հանրքարի սալակարը, որ դրված է Պաբլոյի գլխին, խորհրդանշում է պատասխանատվության այն մեծ բեռը, որը կրում է նկարիչը, ինչն էլ մի օր նրան կտապանի։ Տանում Պիկասոն պատկերված է այծի և ջուրտերով հրեշի տեսքով, մինչդեռ նրա մարմինը հստակ կանացի նշաններ ունի, ցուններում բռնապետական ու բռնակալական դիրքն ու վերաբերմունքը։ Պիկասոյի 23 տարի փոքր Դալին ամեն կերպ փորձում էր գրավել արդեն հայտնի վարպետ Պիկասոյի ուշադրությունը։ Հնարք է համարվում երկար գդալի տեսքով լեզվի վրա հայտնված մանդոլինը, ինչի զգացմունքայնության, սիրո և հմայքի խորհրդանիշ է։ Նախապես որոշել էր նկարի տեղը ձկների կրպակ սրահի կենտրոնում, որտեղ նկարը մինչ օրս ցուցադրվում։ Պատկերված են երեսմանաքար, վրան մեխակ, ինչը խորհրդանշում է արվեստում Պիկասոյի մահը։ Նա այնքան կարված էր իր իսպանացի կուրքով, որ առաջին անգամ հայտնվելով Փարիզում նա շտապեց ոչ թե Լուվր, այլ Պիկասոյի արվեստանոց։ Ոմանք կարծում են, որ այս դիմանկարը փոխանցում է Դալիի ողջ խնդրահարույց ու հակասական վերաբերմունքը իրավական ընկերոջ նկատմամբ։ Այսօր այսքանը, մնացեք Եվրեթիկով, միջ հանդիպում։